Աշխատանքային վեճ աշխատողի եւ գործատուի միջև տարաձայնությունն է, որն առաջանում է աշխատանքային օրենսդրությամբ, այլ նորմատիվ իրավական ակտերով, ներքին իրավական ակտերով, աշխատանքային կամ կոլեկտիվ պայմանագրով սահմանված իրավունքների եւ պարտականությունների կատարման ժամանակ։ Վերջերս Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում կատարվել են մի շարք փոփոխություններ եւ լրացումներ, եւ նոր իրավակարգավորմանը համապատասխան Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքի եւ առևտրային արբիտրաժի մասին օրենքի համապատասխան ուրեմն դրույթների համաձայն աշխատանքային վեճը կարող է հանձնվել առևտրային տրիբունալի լուծմանը, եթե գործատուն եւ աշխատողը կնքել են համապատասխան համաձայնություն կամ նման հնարավորություն նախատեսված է կոլեկտիվ աշխատանքային պայմանագրով։ Աշխատանքային օրենսգրքի 265-րդ հոդվածով նախատեսված աշխատանքային վեճերը կարող են փոխանցվել առևտրային արբիտրաժի լուծմանը երկամսյա ժամկետում։ Առևտրային արբիտրաժին վեճի փոխանցումը չի զրկում աշխատողին աշխատանքային պայմանագրից ծագող վեճերի լուծման նպատակով դիմել դատարան, բացառությամբ այն դեպքերի, երբ վեճի ծագելուց հետո կողմերը կնքել են համապատասխան համաձայնություն կամ կողմերը անվերապահորեն եկել են պայմանավորվածության աշխատանքային վեճը առևտրային արբիտրաժին լուծմանը փոխանցելու վերաբերյալ։ Աշխատանքի պայմանների փոփոխման գործատուի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագիրը դադարեցնելու կամ աշխատանքային պայմանագիրը լուծելու հետ համաձայն չլինելու դեպքում աշխատողը համապատասխան փաստաթուղթ ստանալու օրվանից հետո 2 ամսվա ընթացքում իրավունք ունի դիմելու դատարան։